Դեկտեմբերի 1-ի որոշում իրադրությունը կտրուկ շրջելու հնարավորություն կա։ Լրագիր ԵՄ-ը գրում է. 1989 թվականի դեկտեմբերի 1-ին ընդունվեց հայկական ԽՍՀ Գերագույն խորհրդի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի որոշումը հայկական ԽՍՀ-ի եւ Լեռնային Ղարաբաղի վերամիավորման մասին։ Որոշման կարգավիճակը մինչ օրս ըստ ՀՀ պետական իրավական ակտերի հարթակի գործող է, այսինքն այն իրավական ուժ ունի։ Որոշման ընդունումից հետո այն անմիջապես էլ մոռացության մատնվեց ՀՀ իրար հաջորդող դրածով վարչակազմերի կողմից, որոնք ընդունակ չեղան, ավելի ճիշտ արտաքին պահանջով չիրագործեցին այս որոշումը, մտնելով այսպես կոչված բանակցային գործընթացի մեջ եւ մսխելով հայկական հաղթանակի ռազմական եւ քաղաքական, չվախենանք ասել, աշխարհաքաղաքական արժեքը։ Այսօր ստեղծվել է մի իրավիճակ, երբ Արցախի վերաբերյալ վերջին եւ միակօրինական իրավական ակտը հենց վերամիավորման որոշումն է։ Ճակատագրի ինչպիսի հեգնանք հայկական ծախու եւ դեգեներատիվ իշխանան դիմադիր քաղդասի համար, որը խնամքով խուսափում է 1989 թվականի դեկտեմբերի 1-ի որոշման անգամ հիշատակումից։ Հայկական ԽՍՀ, ԳԽ եւ Լեռնային Ղարաբաղի ԱԽ 1989 թվականի դեկտեմբերի 1-ի վերամիավորման մասին որոշումը եւ 1991 թվականի սեպտեմբերի 2-ի ԼՂ մարզային եւ Շահումյանի շրջանային խորհրդարանի ԼՂ հանրապետության անկախության հռչակումը որոշակի իրավական բախման մեջ են գտնվում։ Դրությունը չի շտկում անգամ 1991 թվականի սեպտեմբերի 2-ի հռչակագրով ԼՂՀ հատկապես ԽՍՀՄ-ից անջատվելու հանգամանքը, քանի որ մարզը 1989 թվականի դեկտեմբերի 1-ից արդեն մաս էր 1990 թվականի օգոստոսի 23-ին իր ԳԽ-ի կողմից Հայաստանի անկախության մասին հռչակագիր ընդունած եւ դեպի անկախություն գնացող հայկական ԽՍՀ-ի։ Դրամաբանական կլիներ չչեղարկել այդ հրամանագիրը, այլ համալրել ԼՂՀ իշխանությունների նախ եւ առաջ խորհրդարանի համապատասխան որոշմամբ ի հաստատումն 1989 թվականի դեկտեմբերի 1-ի վերամիավորման որոշման եւ ԽՍՀՄ կազմից երբ Ադրբեջանի ԽՍՀ դուրս գալու դեպքում ԼՂ վերջինից անջատ լինելու 1991 թվականի սեպտեմբերի 2-ի հռչակագրի եւ լիակատար համաձայնությամբ 1992 թվականի Ալմաթի հռչակագրի դրությունների հանդեպ ՀՀ վերապահումների հետ համաձայն 2023 թվականի սեպտեմբերի 28-ի հրամանագրի ԼՂՀ պետական կարգավորման մարմինները եւ գերատեսչական կազմակերպությունները որպես այդպիսիք նոցարելու եւ հայկական ԽՍՀ իրավահաջորդ Հայաստանի Հանրապետության պետական կառավարման համակարգի մաս կազմելու մասին։ Լրագրի այն հարցին, թե նման շրջադարձը ինչ հետևանքներ կարող է ունենալ, քաղաքական մեկնաբան Պավել Դալայքյանը պատասխանել է. «Իմ համոզմամբ սա միակ հնարավորն է եւ միաժամանակ միակ ցանկալին. Բնականաբար Արցախի իշխանությունների այսպիսի որոշումը Հայաստանի Հանրապետության համար կունենա ներքին եւ արտաքին քաղաքական լրջագույն հետևանքներ, որոնք պարունակելու են թե որոշակի սպառնալիքներ, թե հայոց պատմության օտարմիջամտության բացված նիկոլական էջը շրջելու լայն հնարավորություններ երկրի եւ Արևելքում եւ Արևմուտքում. Արցախ-Երևան հարաբերությունը իրավաբանորեն ճշգրիտ ձևակերպելու դեպքում եւ անշուշտ ստրատեգիական հստակ նշանակետին միտելով հայկական պետության ողջ ջանքերը կարելի է շրջել իրադրությունը 180 աստիճանով։ Ազգային կառավարությունը պետք, այլ ընտրանքը նկարագրելու կարիք չկա, այլ ողբերգական է լինելու, այն ողբերգական է լինելու ողջ հայության համար։ Արցախը մեր բոլորիս հայրենիքն է, մենք պահել ենք միմյանց։ Արցախը օկուպացված է եւ մենք պահպանելու ենք միմյանց։ Արցախը ազատագրվելու է եւ մենք կազմականդելու ենք այսպես կոչված ադրբաջանական պետությունը։ Սա է խաղաղության անհրաժեշտ պայմանը։ Կոտորած անգութ, օտարի քաղցր լուծ կամ օտար եզեր գերազողները ազատ են կողմնորոշվել այս կամ այն կողմ։ Հայաստանի դռները բաց են թե մուտքի եւ թե ելքի համար։ Կառավարության աշխատակիցներին տեղափոխող ավտոբուսի վթարի հետևանքով տուժած 13 քաղաքացուց 5-ը դուրս է գրվել։ Ռադարը ԵՄ-ը գրում է։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունից հայտնում են, որ այսօր առավոտյան տեղի ունեցած ավտովթարի հետևանքով տուժած 13 քաղաքացուց 5-ը դուրս է գրվել։ Մայրաքաղաքի տարբեր բժշկական կենտրոններում բուժումը շարունակում են 8 քաղաքացի, նրանցից 3-ի առողջական վիճակը գնահատվում է ծանր, գտնվում են վերակենդանացման բաժանմունքում, իսկ 5-ը Բավարար, հայտնում են Անից։ Հիշեցնենք, մարտի 7-ին ժամը 8:35-ին ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը հազանգ է ստացվել, որ Երևանի Մոնտեմելքոնյան պողոտայի վերջնամասում տեղի ունեցել ՃՏՊ կան տուժածներ։ Պարզվել է, որ բախվել են Hyundai մակնիշի ավտոբուսը եւ BMW մակնիշի ավտոմեքենան։ Ավտոբուսը բախվել է ճանապարհի արգելապատնեշին եւ կան տուժածներ։ Hyundai-ն Վարպետի աշխատակազմի աշխատակիցներին տեղափոխող ծառայողական ավտոբուս է։
Մարտի 3-ի երեկոյան ոստիկանության Արտաշատի բաժին ստացվել էր հաղորդում 42-ամյա մի կնոջից։ Մարտի 1-ին նա գյուղի կանգառում նկատել էր հայտարարություն վարկերս և ցուցակում գտնվող անձանց բովանդակությամբ։ Մարտի 2-ին կինը զանգել էր հայտարարության մեջ նշված հեռախոսահամարին։ Հայտնել էին, որ իր խնդրած 450 000 դրամ վարկը հաստատվել է և պահանջել էին իրենց տրամադրած հաշվի համարին փոխանցել 20 000 դրամ։ Այնուհետև մարտի 3-ին նույն հեռախոսահամարից զանգել էին կնոջը և պահանջել փոխանցել ևս 25 000 դրամ։ Կինն այդ անգամ էլ էր փոխանցել, ինչից հետո նրա զանգերին չէին պատասխանել։ Ոստիկանությունը հորդորում է լինելու շատիր և զգոն, գործարքների մեջ չմտնել կասկածելի մարդկանց և կազմակերպությունների հետ։ Նորվեգիան 2022 թվականին ռեկորդային եկամուտ է ստացել գազից և նավթից։ Ռուսաստանի Դաշնությունից մատակարարումների զգալի կրճատումից հետո երկիրը դարձել է գազի գլխավոր եվրոպական արտահանողը։ Նորվեգիայի եկամուտը կազմել է 131 միլիարդ եվրո, ինչը 3 անգամ ավելի է, քան 2021 թվականինը։ Այս մասին պատմում են SSB վիճակագրական ինստիտուտի տվյալները։ Արձագանքելով Բեռլինում իր խաղաղ օրակարգին աջակցելու Նիկոլիի պաղատանքներին, մարտի 5-ին Բաքու նահաբեկչական հարձակում է իրականացրել, պատճառաբանելով, թե իրենք տեղեկություն ունեին ու շրջանցող ուղիներով Հայաստանից զենք են տեղափոխվում։ Հասկանալի է, թե որտեղից Բաքվին այդ տեղեկությունը։ Ռուս խաղապահները նախ Աղդամի լրտեսական կենտրոնից աթսներով նշանառել էին հայերին տեղեկությունը փոխանցել Բաքվին, այնուհետև հայտնվել էին հարձակման վայրում, երբ ցապարները, անելով իրենց գործը, արդեն ետ էին քաշվել հայկական կրակի տակ։ Հարձակումն իրականացվել է այն տարածքում, որտեղով նախատեսված էր կառուցել Շուշին շրջանցող ճանապարհ, որն այդպես էլ չի կառուցվել Մոսկվայի ու Բաքվի արգելքի պատճառով և Նիկոլի Սիրահոժար համաձայնությամբ։ Մոսկվա-Բաքու ահաբեկչական այս ակտը կապված է Բերձորի Միջանցկի արտատարածքային կարգավիճակը վերացնելու փորձի հետ։ Թիրախը Շուշիի շրջանի հայկական բնակավայրներն են, որպեսի արտատարածքային կարգավիճակի վերացումից հետո Միջանցքը լիարժեք հանձնվի Բաքվի վերահսկողությանը։ Մոսկվայի ու Բաքվի հաջորդ թիրախն Արցախում լինելու է Սարսանգի ջրամբարի շրջանը, այնուհետև Սևանը։ Զենքի տեղափոխման պատրվակը նպատակ ունի Արցախի գետոյացումից հետո անձնագրային կոշտ ռեժիմ մտցնել ռուս ցապարական համատեղ խմբերի շուրջ կալներով, բայց դրանով չի ավարտվելու վկայությունը Մոսկվայի հովանու ներքո Ալիևի կեղտաբերան հավակնությունները։ Դեօկուպացիա Արցախի Գարդմանքի Նախիջևանի վերաինտեգրում Հայաստանին, ցապարները պետք է հեռանան այնտեղ, որտեղից նրանց բերել են Ալթայ։ Անհնար է, բայց այլ ընտրանքն էլ տեսանելի ու հասկանալի է բոլորին։ Անհնար է Նիկոլի նրա հենակ ընդդիմության ու արտախորհրդարանական սազանդարների համար։ Հայերի իրավունքների հաստփաթը թե ոչ մի տեղ չի կորել։ Սա է հայերի լուծելիք խնդիրը, ցապարների ցեղապետի կեղտաբերան հավակնություններին ի պատասխան մոտենում է հանգուցալուծման պահը։ Ադրբեջանի զուն Արցախում խախտել է հրադադարը, կիրառելով հրաձգային զենքեր, ռադարը եմգրում է։ Այսօր ժամը 19:10-ից 19:40-ն ընկած ժամանակահատվածում Ադրբեջանի զուտ-ստորաբաժանումները շփման գծի հյուսիսային ուղությամբ խախտել են հրադադարը, կիրառելով հրաձգային զենքեր։ Այս մասին հայտնում են Արցախի ՊՆ մամուլի ծառայությունից։ Հրադադարի խախտման հետևանքով հայկական կողմից տուժածներ չկան։ Հրադադարի խախտման մասին հաղորդվել է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի հրամանատարությանը։ Ներկայումս իրավիճակը շփման գծում հարաբերականորեն կայուն է։ Ադրբեջանական կողմը հերթական անգամ արգելափակել է Հայաստանից դեպի Արցախ գազամատակարարումը։ Արցախ գազ ՓԲ-ն բնակիչներին հորդորում է խստիվ կերպով հետևել անվտանգության կանոններին։ Արցախի պետնախարար Գուրգեն Ներսիսյանն ընդունել է Արցախի Հանրապետության ռուսական համայնքի ներկայացուցիչներին համայնքի ղեկավար Ալեքսանդր Բորդովի գլխավորությամբ։ Հայ-ռուսական հարաբերությունները դարերի պատմություն ունեն և միջմշակութային հաղորդակցությանը որակապես նոր շունչ հաղորդելու համար անհրաժեշտ է գործադրել առավելագույն ջանքեր։ Ցանկանում եմ հատուկ շեշտադրել, որ վերջին ժամանակաշրջանում նկատվում է Արցախի ռուսական համայնքի կազմակերպվածության բարձր մակարդակ, ինչի համար շնորհակալություն եմ հայտնում այն անձանց, ովքեր նպաստել են այդ կարևոր գործին։ Ռուսաստանի հանրաճանաչության մակարդակը բարձրացնելու և մշակութային կյանքը ակտիվացնելու համար իմ կողմից պատրաստակամություն եմ հայտնել ռուսական համայնքի հետ մշտապես լինել բաց շփումներում և կառավարության հնարավորության սահմաններում փորձելու եմ իմ մասնակցությունը և ներդրումն ունենալ։ Նմանատիպ հանդիպումները նպաստում են հանրապետությունում արկախնդիրները միասին վերանելու և նաև ռուսական համայնքի ներկայացուցիչների տեսակետների և առաջարկությունների հիման վրա իրավիճակը մեղմելու առումով որոշումներ կայացնելուն։ Մենք պետք է նաև գիտակցենք, որ միայն իրար օգնելով կարող ենք ներքին հասարակական կյանքը դարձնել ավելի ապահով և հետաքրքիր, գրել է նա։